Բիլայն ընդլայնում է ինտերնետի միջոցով հաճախորդների էլեկտրոնային սպասարկման տարբերակները։ Կապի բաժանորդներին առաջարկվում է էլեկտրոնային սպասարկման 3 տարբերակ. Facebook-ում անձնական հաղորդագրության, էլեկտրոնային հասցեի և ընկերության կայքում օնլայն խորհրդատուի միջոցով։ Մենք հաճախ ենք լսում, որ բաժանորդները սկսում են նախապատվություն տալ էլեկտրոնային սպասարկման տարբերակներին։ Սոցիալական ցանցերի թվային աշխարհն ընդլայնվում է և դրա զուգահեռ թվային է դառնում նաև մեր ընկերությունը։ Facebook-ում Բիլայն Արմենիայի պաշտոնական էջում բաժանորդները կարող են չաթի օգնությամբ լիարժեք սպասարկում ստանալ։ Այս հարթակում բաժանորդների սպասարկումը ներառում է Բիլայն բջջային և ֆիքսված կապի բոլոր ծառայությունները։ Անհրաժեշտ է Facebook-ում անձնական հաղորդագրություն ուղարկել հետաքրքրող հարցով։ Բիլայն առաջարկում է նաև հաճախորդների սպասարկում էլեկտրոնային փոստով։ Ընկերության բոլոր ծառայությունների վերաբերյալ հարցերի դեպքում բաժանորդը կարող է նամակ ուղարկել customer-care@bilayn.am էլեկտրոնային հասցեին։ Ծրագրի առաջին փուլում հաճախորդները Facebook-ում և էլեկտրոնային փոստի միջոցով սպասարկվեն առավոտյան 9-ից մինչև կեսգիշեր։ Այս պահին չաթի և էլեկտրոնային փոստի միջոցով սպասարկման դեպքում բաժանորդին պատասխանելու սպասելաժամանակը չի գերազանցում 28 րոպեն։ Հաճախորդները լիարժեք սպասարկում կարող են ստանալ նաև Բիլայնի պաշտոնական կայքում օնլայն խորհրդատու ծառայության միջոցով։ Որ ավելի շատ կարող ենք հասկանալ, թե հաճախորդներին մեզ ինչ է պետ, և հավաստիացնում ենք, որ մենք անելու ենք դա, և դա կստացվի մեզ մոտ շատ լավ, որակյալ սպասարկումը, շատ արագ արձագանքումը, և համոզված ենք, որ մեր սիրելի հաճախորդները կմնան մեզանից շատ կողմ։ Հաճախորդի էլեկտրոնային սպասարկումն իրականացվում է այն լեզվով, որով ստացվել է հաղորդագրությունը։ Մասնագետը հաճախորդին պատասխանում է նամակով կամ հաղորդագրությամբ։ Եթե խնդրի լուծման համար լրացուցիչ ժամանակ է պետք, մասնագետը հաճախորդին այդ մասին էլ է տեղեկացնում։ Արման Մալխասյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։